Ուսումնասիրենք ֆրիկատ ծրագրի փարթ բաժինը։ Դրա համար նշում ենք մենյուից փարթ բաժինը։ Ստեղծենք նոր ծրագիր։ Ծրագիրը պահպանենք։ Ծրագիրը պահպանելուց հետո ծանոթանանք հետևյալ տեղին, դաշտերին, որոնք ստեղծում են օբյեկտներ։ Դրա համար, օրինակ, ուզում ենք ստեղծել կուբ, ուղղանկյունանիստ, սեղմում ենք այս կոզիկի վրա և ստեղծվում է մեր կուբը։ Այս կուբը մենք կարող ենք մենիկի ռուլիկի օգնությամբ մոդելացնել կամ մոդիկացնել, կարող ենք control plus կամ control minus կնոպիկի օգնությամբ հերվեցնել կամ մոդիկացնել։ Այն միգը սեղմած, մեջտեղի կնոպին սեղմած, կարող ենք օբյեկտը տեղաշարժել, օրինակ, եթե մենք ցույց տանք կոորդինատային առանցքը հետևյալ բաժնից view toggle axis cross։ Այստեղից մենք տեսնում ենք, որ կոորդինատային առանցքը կա, և մենք օբյեկտը կարող ենք դիտարկել տարբեր կողմերից, օրինակի համար, մենիկի մեջտեղի կնոպին սեղմված և ձախ կնոպին սեղմված միաժամանակ պտտելով, մենք պատկերը դիտարկում ենք տարբեր կողմից, իրականում պատկերը մենք չենք պտտում, այսինքն մենք ենք պտտվում պատկերի շուրջ, որպեսզի դիտարկենք օբյեկտը։ Կոորդինատային հարթությունները Z, X, Y առանցքները ցույց են տալիս նաև աջ կողմի ներքևի հատվածում թե ներգրավային որ կողմից ենք մենք դիտարկում օբյեկտը։ Վերևի աջ հատվածում նույնպես կան մեզ համար հեշտ դաշտ, որը կնոպկեն սեղմելով մեզ ցույց է տալիս, թե որ կողմից կարող ենք դիտարկել պատկերը, ինչպես պտտել վերևի կողմից, ներքևի կողմից կամ որևէ հատվածի կողմից պատկերի դիտարկումը։ Մենուի դաշտում, այս կապուտ դաշտում նշված են հետևյալ գործիքները, որոնք մեզ հնարավորություն են տալիս պատկերը դիտարկել տարբեր կողմերից։ Օրինակի համար, այս դաշտը, երբ մենք մանիկը վերեն ենք պահում, ցույց է տալիս նաև 0, այսինքն ստեղնաշարի վրա այդ 0 կնոպկեն սեղմելու, նույնպես մենք կարող ենք պատկերը դիտարկել այդ անկյունից։ Օրինակի համար, ենթադրենք, ենք այս դիրքում է, սեղմում ենք 0 և պատկերը ցույց է տալիս ինչպես այս կնոպկեն սեղմված ժամանակ։ Կարող ենք պատկերը դիտարկել վերևից, կարող ենք դիտարկել աջ կողմից, հետևի կողմից, ներքևից, ձախ կողմից և այլն։ Պատկերը դիտարկելուց բացի կա նաև հետևյալ ձևերը։ Օրինակի համար, ուզում ենք պատկերի եզրագծերը տեսնել, կարող ենք սեղմել wireframe բաժինը և մեզ ցույց է տալիս պատկերի եզրագծերը։ Կարող ենք նաև տեսնել պատկերի կակատները, եթե մոդիկացնենք, տեսնենք մեր պատկերի կակատները։ Կարող ենք պատկերը առանց շողքի տեսնել, օրինակի համար սկզբնական վիճակում մենք տեսնում ենք, երբ պատկերը այս կողմը լուսավոր է, հետևի կողմերը մուգ է գույնը, իսկ երբ ուզում ենք առանց շողքի ստվերի տեսնել, ապա նոր շատ է բաժնից, ամբողջ որ կողմից նայենք, նույն ձևի կտեսնենք պատկերը առանց մգնալու պատկերը։ Հաջորդը, մեր սկզբնական բաժինը սա է, եթե պատկերը մենք տեղաշարժել ենք տարածքից դուրս, մենք չենք կարողանում գտնել մեր պատկերը մեր հարթության մեջ, ապա սեղմում ենք այս խոշորացույցին և մեր պատկերը հայտնվում է մեր էկրանին։ Հաջորդ կայլը, բռնել և բերելով այս դաշտի որևէ մենյու, կարող ենք դաշտի մեջ տեղաբաշխել մեզ հարմար ցանկացած տեղ, օրինակի համար այստեղ։ Եթե ուզում ենք որևէ մենյու անհետանա, դրա համար օրինակ մեզ անհրաժեշտ չէ այս մետրերի ցանկը ենթադրենք, դաշտի մեջ որևէ մենյուի բաժնի ցանկացած ազատ տեղ աջ քլիկը սեղմելով հայտնվում է մենյու, որի միջից կարող ենք միացնել կամ անջատել մեզ համապատասխան գործիքը, օրինակ մեզ բաժինը պատասխանատու է այս մետրների համար, դրա համար կարող ենք սեղմել և այդ բաժինը անջատվում է, կարող ենք նաև միացնել, նույնիսկ որևէ տեղ աջ քլիկ մեզ բաժինը սեղմելով կարող ենք միացնել։ Հաջորդը, ծանոթանանք կուբի հատկությունների։ Կուբը ունի երկարություն, լայնություն և բարձրություն։ Երկարությունը նշել 100 մմ,
տեսնում ենք, որ կուբը X-երի առանցքով երկարությունը դարավ 100 մմ։ Կարող ենք նշել լայնությունը, օրինակ 30 մմ, տեսնում ենք, որ Y-ների առանցքով լայնությունը փոխվեց դարավ 30 մմ եւ բարձրությունը օրինակի համար 20 մմ։ Կուբերի ընդհանուր հատկություններն են։ Եթե այստեղից փոփոխությունը կատարում ենք, բայց նկարի մեջ դաշտի մեջ չի երևում այդ փոփոխությունը, որևէ ազատ տեղ կլիկ անելուց հետո այս կենոկեն ակտիվանում է։ Ակտիվ ժամանակ սեղմելով ֆրիկատ ծրագիրը նորից է նկարում այդ պատկերը, որովհետև արդեն փոխված չափերով դիտարկենք պատկերը։ Պատկերը տարածության մեջ կարող ենք տեղաշարժել։ Մեզ անհրաժեշտ է, որովհետև այս պատկերը X-երի առանցքով տեղափոխենք, ինչպես կարող ենք դա անել։ Սեղմելով կուբ բաժնին, այստեղ կա placement բաժինը։ Սեղմելով placement բաժնին, մեզ բացվում է ցանկ, որտեղից ընտրում ենք position բաժինը։ Position բաժինը ընտրելուց հետո մեզ ցույց է տալիս այն առանցքները, որոնցով կարող ենք տեղաշարժել։ Օրինակի համար X-երի առանցքով ուզում ենք պատկերը 50 միավոր գնալ դեպի աջ։ Դրա համար 50, իսկ եթե ուզում ենք գնալ 50 միավոր X-երի առանցքով դեպի ձախ, ուրեմն գնում ենք -50։ Հաջորդը, կարող ենք պատկերը տեղաշարժել ռուլիկի օգնությամբ աշ կամ ձախ, օրինակ Y-ների առանցքով, կարող ենք բարձրացնել պատկերը Z առանցքով կամ միջեցնել Z առանցքով։ Պատկերը տեղաշարժենք մեկ այլ ձևով, երեքա ձև կա տեղաշարժելու, առաջինը ճանոթացանք, երկրորդը նշելով կուբը աջ կլիկ եւ transform բաժինը սեղմելով հայտնվում է առանցքներ, որոնցով մենք որոնցից բռնելով մենք կարող ենք տեղաշարժել մեր պատկերը։ Օրինակի համար պատկերը թեկելուց մենք տեսնում ենք ինչպես է թեկում եւ աջ կողմում նույնպես մեր առանցքները երևում են։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի X-երի առանցքով պատկերը տեղաշարժենք։ Դրա համար այստեղ կա չափման միավորը, թե միլիմետրներով տեղաշարժենք, թե ինչ կան։ Օրինակ ես ուզում եմ պատկերը տեղաշարժել 10 մմ-ով, այսինքն իմ յուրաքանչյուր տեղաշարժի չափսը 10 մմ է, առաջի տարի, երկրորդ, չորրորդ։ Եթե ուզում եք քիչ տեղաշարժել, ուրեմն կարող եմ մմ-ներով, օրինակի համար 1, 2, 3, 4, այդպես։ Եթե ուզում ենք օրինակի համար 100 մմ, նշում ենք այստեղից 100-ը եւ տեղաշարժում ենք պատկերը։ Օբյեկտը նաեւ կարող ենք պտտել։ Օրինակի համար, եթե ինձ անհրաժեշտ է, որ ես այս օբյեկտը պտտեմ X-երի առանցքի շուրջ, տեսնում ենք, որ X-երի համար պատասխանատու է կարմիր առանցքը, դրա համար այս կարմիր առանցքի շուրջը պտտելու համար մենք պետք է բռնենք կարմիր գնդիկից, եւ պտտելով օբյեկտը կպտտվի X-երի առանցքով։ Ենթադրենք, մեզ անհրաժեշտ է, որպեսզի օբյեկտը պտտվի Z առանցքի շուրջը, դրա համար դառնում ենք կաբուտ գնդիկից եւ պտտում ենք պատկերը։ Այդ աշճանի չափը թե ինչքան պտտվի, ներգրավային տրված է 15 աշճան։ Եթե մենք օրինակի համար այստեղից փոխենք 90 աշճան, մենք կտեսնենք, որ օբյեկտի պտտելը տեղի ունենում 90 աշճանի չափով։ Օկեյ, սա հաջորդ պտտելու ձևն է, որովհետեւ օբյեկտը տեղաշարժենք մյուս եղանակով, դրա համար սեղմում ենք edit բաժնից placement բաժինը։ Բացվում է դաշտ, որտեղից մենք այս translation բաժնից մեզ ցույց է տալիս, թե որ առանցքով ենք ուզում օբյեկտը տեղաշարժել, օրինակ X-երի, Y-ների թե Z-երի։ Ներգրավային, օրինակ, ուզում ենք տեղաշարժել օբյեկտը X-երի առանցքով, դրա համար նշում ենք X-երի առանցքում եւ ենթադրենք օրինակի համար 100 միավոր թող լինի X-երի առանցքով տեղաշարժը։ Կարող ենք դրել նաև -100 հակառակում։ Նույն ձևի կարող ենք կատարել մյուս առանցքների շուրջը։ Apply եւ OK։ Գործողությունը տալուց հետո մեր օբյեկտը տեղաշարժվում է։ Հաջորդը, ծանոթանանք, թե ինչ այս տեղին դաշտերում որ օբյեկտը ինչ հատկություններ ունի։ Ճնջենք մեր օբյեկտը, օբյեկտը կարող ենք ճնջել հետևյալ կերպ՝ նշելով օբյեկտը աջ կլիկ delete կամ նշելով օբյեկտը ստենաշարի վրայից սեղմում ենք delete։ Կենոքին է օբյեկտը ճնջվում է։ Ինչպես թաքցնել կամ ցույց տալ օբյեկտը։ Դրա համար նշում ենք օբյեկտը եւ սեղմում ենք ստենաշարի վրա բացատ կենոքին կամ parabola, որը նույնն է։
սեղմելով կարող են ցույց տալ կամ թաքցնել օբյեկտը։ Հաջորդը՝ ծանոթանանք գլան օբյեկտին։ Սեղմելով գլան գործիքին նկարվում է գլան օբյեկտը։ Թաքցնենք մեր կուբ օբյեկտը։ Հիմա մենք տեսնում ենք գլան օբյեկտը, ծանոթանանք թե ինչ հատկություններ ունի գլան օբյեկտը։ Գլան օբյեկտը ունի շարավիղ, օրինակի համար շարավիղը կարող ենք փոխել գրենք 10, շարավիղը 10 եւ գլան հատկություն, գլան օբյեկտը ունի բարձրություն, օրինակի համար բարձրությունը տան 20 միավոր, ներգաղթային մեր չափման համակարգը միլիմետր է, այսինքն 20 միլիմետր։ Այս անգլ բաժնից մենք կարող ենք գլանի անգյունը որոշել, թե ինչքան հիմա ամբողջ գլանն է նկարվում, մենք կարող ենք գլանի կեսը նկարել, դրա համար այստեղ կարող ենք գրել, օրինակի համար նկարվի 180 աշճանի չափով գլանը, կամ օրինակի համար նկարվի 110 աշճանի չափով, ինչ ձև ուզում ենք այստեղից կարող ենք որոշել, թե ինչ ձևի պետք է նկարվի։ Հաջորդը, թաքցնենք մենք գլան օբյեկտը, նկարենք գունդ, գունդ օբյեկտը ինչ հատկություններ ունի, ունի շարավիղ, օրինակի համար գնդի շարավիղը փոխենք 10 եւ գունդը հիմա մեծ կնկարվի։ Եթե մենք այստեղից չափսը փոխում ենք գնդի, օրինակի համար չափսը փոխենք գնդի, սարքենք 9, տեսնում ենք, որ դաշտի մեջ փոփոխությունը չի տեղի ունենում, բայց նկատենք վերևի այս գործիքը ակտիվանում է, սեղմելով դա մենք կտեսնենք ներգաղթային ինչ չափ որ կա, այդ չափին համապատասխան գունդը։ Հաջորդը, գունդը ունի այստեղ անգլ 1, անգլ 2 եւ անգլ 3, ծանոթանանք թե որը ինչի համար է։ Օրինակի համար անգլ 3-ից սկսենք, անգլ 3-ը մեզ հնարավորություն է տալիս գունդը նկարել ամբողջությամբ կամ կիսատ, օրինակ ինձ անհրաժեշտ է գունդը նկարել 180 աշճանի չափով, տեսնենք ինչ է նկարվում, գունդը նկարվում է կիսագունդ, կամ կարող ենք այստեղից չափսը մեկ ուրիշ փոխել եւ այստեղ թարմացնել եւ տեսնենք թե ինչ ձեւի է նկարվում գունդը։ Հաջորդը, նկարենք ամբողջ գունդը, գունդը նկարվելուց հետո թարմացնենք, որպեսզի տեսնենք գունդը, այստեղ կա 90 եւ -90, ինչ է սա իրենից ներկայացնում, բերեք դիտարկենք գունդը դիմացի մասից, այսինքն մենք հիմա դիտարկում ենք գունդը դիմացից, օրինակ Z եւ X առանցներով, եթե այս դաշտը անգլ 1-ը փոխենք -90-ից դեպի ներքև, օրինակի համար սարքենք 60 աշճան, սեղմելով մենք տեսնում ենք, որ գնդի ներքևի մասից գունդը կիսատ է նկարվում, այսինքն այս տագի մասը բաց է մնում, իսկ երկրորդ մասը այս անգլ 2-ը պատասխանատու է գնդի վերևի մասից իշքան հատվածը նկարվի, օրինակի համար 40, ուզում եմ 45 աշճան վերևի հատվածից չնկարվի, ահա մենք կարող ենք այդ փոփոխությունները կատարելով նկարել գունդը, կարող ենք այստեղ կիսատ նկարել գունդը, որպեսզի ամբողջությամբ պատկերը տեսնենք, թե ինչ կարող ենք ստանալ։ Հաջորդ օբյեկտը, ծածկենք մեր գունդ օբյեկտը, կոն, կոն օբյեկտը ինչ հատկություններ ունի, ունի շարավիղ, երկու հատ շարավիղ, այսինքն գագաթի եւ ներքևի մասի շարավիղները, բարձրություն եւ թե ինչ ամբողջությամբ նկարվի թե ոչ, օրինակի համար շարավիղներից մեկը տանք 5, մյուսը տանք 15, ներքևի շարավիղը եղավ 5, վերևի շարավիղը եղավ 15, բարձրությունը կոնի տանք օրինակի համար 20 միավոր եւ կոնը նկարենք օրինակի համար 45 աշճան չափով, այսինքն այս մասը, կամ օրինակ 200 աշճանի չափով, տեսնենք ինչ է ստացվում, ահա սա կոնի հատկությունը։ Հակցնենք կոնը, տորուս օբյեկտը, ինչ է իրանից ներկայացնում տորուսը եւ ինչ հատկություններ ունի, ունի երկու հատ շարավիղ, փոխելով դիտարկենք թե որը ինչի համար է պատասխանատու, օրինակ սա տորուսի արտաքին շարավիղն է, օրինակի համար նշենք 20 եւ թարմացնենք, տեսնում ենք, որ տորուսը կենտրոնից դեպի իր եզերը շարավիղը դառնում է 20, այսինքն ընդհանուր տարամագծով 40 մմ է կանգնում, իսկ երկրորդ շարավիղը, օրինակ ստեղ 2 մմ է նշված, դա այս տորուսի այս շրջանաձև
օբյեկտի շարավիոն է։ Օրինակի համար այստեղ կարող ենք նշել 5 եւ տեսնում ենք, որ մեր տորուսի այս մասը մեծանում է գենդի մասը։ Դա որովհետեւ ավելի պարզ հասկանանք, տորուսը նկարենք կիսատ, այսինքն 360 աստիճան չպտտվի։ Օրինակի համար թող պտտվի 170 աստիճանի չափով այս տորուս օբյեկտը։ Այս տեղից կարող ենք դիտարկել, որ այս 5 մմ շարավիղը վերաբերվում է այս շրջանաձև մասի կենտրոնից դեպի շրջանագից ընկած հատվածը, իսկ գլխավոր 20 մմ-ը վերաբերվում է այս կենտրոնից այս սկիզբը ընկած հատվածը տորուսի։ Հաջորդը, մի մասը պատասխանատու է տորուսի այս միջնագծից դեպի վերև իշկան նկարվի, մյուսը միջնագծից դեպի ներքև։ Օրինակի համար փոխելով սա, մենք կտեսնենք, որ հատվածն է փոխվում, եւ սա փոխենք, որպեսզի ավելի պարզ լինի, ինչի մասին է խոսքը։ Երբ երկուսն է 180 է, մենք տեսնում ենք, որ ամբողջ տորուսն է նկարվում։ Երբ այս մի հատը, օրինակի համար սարքին 120, կտեսնենք, որ վերևի մասը կիսատ է նկարվում, եւ հաջորդը սարքին, օրինակ -120, կտեսնենք, որ ներքևի մասն է փոքրանում։ Այսքանը տորուս օբյեկտից։ Հաջորդ բաժինը իր մեջ ներառում է ենթաբաժիններ։ Օրինակի համար երեք ճնջենք այս մեր օբյեկտները։ Հիմա նշելով այս բաժինը, մեզ բացվում է ձախ կողմը մենյու, որտեղից կարող ենք ընտրել ենթաբաժինները։ Օրինակի համար plain, այստեղ select կա։ Նշելով select-ը, մեզ բացվում է այդ ենթաբաժինները, թե ինչ օբյեկտներ կարող ենք նկարել։ Օրինակի համար plain-ը, plain-ը իրենից ներկայացնում է հարթություն։ Օրինակ նկարենք 100-ը 50-ի վրա որևէ հարթություն։ Create սեղմելով մեր հարթությունը նկարվում է եւ close անելով փակում է այդ բացված դաշտը։ Մենք տեսնում ենք մեր հարթությունը։ Մեր հարթությունը նույնպես կարող են տարածության մեջ դիրքը փոխել։ Օրինակի համար z-երի առանցքով նրանք կարող են բարձրացնել վերև կամ y-երով տեղափոխել մի կողմ եւ այլն։ Նորից բացենք այս բաժինը, հարթություն նկարելուս մենք կարող ենք նկարել մի քանի հատ միաժամանակ։ Օրինակի համար մի հարթությունը նկարվի 10-10-ի վրա create, մյուս հարթությունը նկարվի օրինակի համար 110-10-ի վրա create եւ այլն։ Close անելով տեսնում ենք, որ մեր հարթությունները ունենք մի քանի հատ հարթություն, որոնք յուրաքանչյուրը կարող ենք տեղաշարժել տարբեր կողմեր։ Հարթությունից բացի կարող ենք նկարել այլ երկրաչափական պատկերներ, օրինակի համար կարող ենք նկարել արգղ box, որը նույն կուբն է, այստեղից կարող ենք մենք չափերը տալ, օրինակի համար 100-ը 50-ի վրա բարձրությունն է լինի, օրինակի համար 20։ Create անելով նկարվում է այդ ուղղանկյունանիստ օբյեկտ։ Ինչպես նկարում ենք հետեգալ գործիքով, նույն ձևի այդտեղից կարող ենք նկարել։ Հաջորդ օբյեկտը, որը կարևոր է, որ գիտենանք, բազմանկյուն օբյեկտ նկարելն է, նշելով օրինակ regular polygon բաժինը, այստեղից կարող ենք նշել անկյունների կողմերի քանակը, օրինակի համար ես ուզում եմ նկարել երանգին, ուրեմն 3 կողմ պետք է ունենա, եւ այստեղից կարող ենք նշել արտագծյալ շրջանագծի շարավիղը, օրինակի համար 5։ Սխմելով create, նկարվում է մեր երանգյունը, այդ 5-ը վերաբերվում է արտագծյալ շրջանագծին, այսինքն կենտրոնից դեպի կակատը ընկած այդ շարավիղի չափին, եթե այսպես շրջանագծ պատկերացնենք։ Կարող ենք նկարել գիծ line, նշելով line-ը, գիծ նկարելու համար մեզ անհրաժեշտ է 2 հատ կետ, այսինքն գծի սկզբնակետը եւ գծի վերջնակետը։ Գիծը նկարելու համար դերեք մաքրենք դաշտը, նշենք բաժինը։ Ինձ անհրաժեշտ է, որպեսզի X-երի առանցքով որևէ գիծ նկարվի 100 չափով։ Դրա համար ընտրում եմ գիծը, սկզբնակետը տալիս եմ, որ լինի կենտրոնում, այսինքն 0, 0, 0, հաջորդ կետը տալիս եմ, որ X-երի առանցքով գիծը երկարանա 100 չափս, իսկ Y-ներով եւ Z-ներով մնա 0։ Հիմա կտեսնենք, թե ինչ պատկեր է նկարվում։ Create, ահա, մեր գիծը նկարվեց X-երի առանցքով 100 չափով։ Եթե մեզ անհրաժեշտ է մի հատ էլ գիծ նկարենք, բայց այս գծին զուգահեռ լինի եւ գծից Y-ներով օրինակի համար հեռու լինի 20 միավոր, դրա համար ասում ենք, որ հաջորդ գիծը, որը պետք է նկարենք
Y-ներով տեղափոխվիկը 20 միավոր, գծի երկարությունը նորից նույնը կթողնանք, որ 20 միավոր լինի, իսկ գիծը, զուգահեռ գիծը, նույնպես 20 միավոր հեռու լինի գլխավոր X-երի գծից, կրետ տալով մենք մեր զուգահեռ գիծը կնկարենք, կլոզ անելով տագում ենք այդ դաշտը, եւ հիմա ունենք արդեն երկու զուգահեռ գծեր, տարբեր կողմերից նայելով մենք տեսնում ենք մեր երկու զուգահեռ գծերը, հաջորդը, սպիրալ նկարելը, նշում ենք սպիրալ, մեզ անդրաժեշտ է, որպեսզի շարաբեկը լինի 10, յուրաքանչյուր գալարը մեկը մյուսից հեռու լինի 3 մմ և ընդհանուր պտույտների քանակը լինի 2 պտույտ, սեղմելով կրետ ունենում ենք 2 պտույտ, ամբողջական պտույտ գալար, որը մի գալարը մյուսից հեռու է 3 մմ, իսկ ընդհանուր գլխավոր շարավիղը կենտրոնից դեպի կակատ 10 մմ է, հաջորդ օբյեկտը հելիքս օբյեկտն է, պերուժինը նկարելուց մենք պետք է նշենք պերուժինի բարձրությունը, շարավիղը, անկյունը, օրինակի համար ինձ անհրաժեշտ է, որպեսզի պերուժինիս բարձրությունը լինի 20 մմ, շարավիղը լինի օրինակի համար 10 մմ, յուրաքանչյուր մի պերուժինի գալարը մյուս պերուժինի գալարից հեռու լինի օրինակի համար 2 մմ, եւ կրետ անելով մեր պերուժինը նկարվում է այստեղից, այս չափսը պերուժինի մի գալարը մյուսից հեռավորությունը 2 մմ է, բարձրությունը ընդհանուր, այսինքն այստեղից այստեղ բարձրությունը 20 մմ է, շարավիղը պատկերը վերևից դիտարկենք, շարավիղը կենտրոնից դեպի շրջանագծերից չափսը 10 մմ է, մի հատ անկյունով նկարենք որևէ պերուժին, օրինակի համար 20, բարձրությունը 10, շարավիղը 1 մմ թող գալարների մեկը մյուսից հեռավորությունը լինի, իսկ աստիճանը օրինակի համար տանք 20 աստիճան, պերուժինը նկարվելուց թող կդդի, կրետ անելով մեր պերուժինը նկարվում է, դիտարկենք պատկերը կողքից, տեսնում ենք այդ թեկությունը, թե քանի աստիճան է պերուժինը թեկությամբ նկարվում, հաջորդ այստեղ կա right hand մեկը left hand, սա նշանակում է պերուժինը նկարվելուց աջից ձախ պտտվելով բարձրանալ է, ձախից աջ պտտվելով բարձրանալ, այստեղից կարող ենք նկարել ցիրկլ շրջան, այս բոլոր կապուտ նշվածները նկարում են պին մարմիններ, այսինքն արգղ, կոն, գունդ, տորուս եւ այլն, իսկ սրանք այդ պատկերների եզրագծեր, այս կանը այս օբյեկտների ծանոթության համար. Ծանոթանանք օբյեկտների միավորում հանում այս հետևյալ գործիքներին, դրա համար ունենանք որևէ երկու հատ օբյեկտ, օրինակի համար մի հատ գունդ, մի հատ ուղանկյունանիստ, ունենք երկու հատ օբյեկտ, այս երկու օբյեկտները մենք կարող ենք միավորել, կտրել մեկը մյուսից, դրա համար ինչպես է դա տեղի ունենում, ինձ անհրաժեշտ է որպեսզի օրինակի համար գնդից կտրել ուղանկյունը, այսինքն կդրվիկը այն մասը, որը հատվում է գնդի հետ, դրա համար նշում ենք սկզբից գունդը, երկրորդը ուղանկյունանիստը, այսինքն որից, որը պետք է կտրենք, սեղմում ենք հետևյալ գործիքին եւ տեսնում ենք, որ ուղանկյունը կդրվում է գնդից, հաջորդը երբ կդրվում է ստացվում է մեկ այլ օբյեկտ, եւ որովհետեւ մեր օբյեկտը կարողանանք հետ բերել, այսինքն եթե սխալ ենք արել գործողությունը, նորից մեր երկու օբյեկտները ստանան, դրա համար նշում ենք այս ստացված օբյեկտը եւ ջնջում ենք delete կնոպկով, մեր ջնջելով այդ օբյեկտը մեր օբյեկտները հայտնվում են հաջորդ գործողությունը, մեզ անհրաժեշտ է որովհետեւ այս անգամ կուբից կտրենք գունդը, դրա համար առաջինը նշում ենք կուբը, երկրորդը նշում ենք control կնոպին սեղմած նշում ենք գունդը, եւ այստեղից սեղմում ենք հանում գործիքը, հիմա տեսնում ենք, որ հակառակ դեպքն է տեղ ունեցել, այսինքն կուբից կտրել հանել ենք գունդը, հաջորդը նշելով սա այս օբյեկտը իր մեջ պարունակում է մեր երկու օբյեկտները, երբ մենք սեղմենք այս կնոպին տեսնենք, որ այստեղ կա թաքնված մեր կուբ օբյեկտը և կա մեր գունդ օբյեկտը,
բացատ կնոք են սեղներով մենք կարող ենք ծույս տալ կամ թաքցնել այդ օբյեկտները։ Հաջորդ գործողությունը։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի կուբը և գունդը միավորվեն իրար։ Դրա համար նշում ենք կուբը, նշում ենք գունդը և այստեղ կա միավորել գործիքը։ Սեղմում ենք և այս երկու օբյեկտները միավորվում են իրար։ Այսինքն ստացվում է մի մարմին։ Եթե ուզում ենք տեղափոխել, այս օբյեկտը տեղափոխելով, օրինակի համար տրանսֆորմ անելով, մենք կարող ենք տեղափոխել երկու օբյեկտը միաժամանակ իրար հետ։ Հաջորդ գործիքը, ճնջենք այս ֆունկցիոն օբյեկտը, հատում գործիքը, այսինքն մեզ անհրաժեշտ է, որպեսզի գնդի և կուբի հատվող մասը միայն վերցնենք, դրա համար նշում ենք, որ կուբի և գնդի հատումը վերցրա, ահա, ընտանուր մասը, այս կոմոնը նշանակում է այդ երկու օբյեկտների ընտանուր մասը, կարող ենք ճնջել այս օբյեկտը, մենք ծանոթացանք այս երեք գործիքներին, հիմա ծանոթանանք այս գործիքին, որը իր մեջ ներառում է բոլոր գործիքները, օրինակի համար, սեղմում ենք սա, բացվում է նախ որևէ օբյեկտ չնշված ժամանակ, կարող ենք նշել, կարող ենք չնշել, բայց առայժմս չնշված ժամանակ, սեղմում ենք սա, բացվում է մենյու, այստեղից մենք կարող ենք ընտրել որ օբյեկտը, օրինակի համար կուբից, ուզում ենք որպեսի գունդը սվերան, հանենք, հանելու համար դիֆերենս, սեղմում ենք և հաստատել, կուբից գունդը հանեցինք, կնոս և վերջ, այս կան մասը այս 4 կնոպիկին վերաբերող հատվածների մասին։ Ծանոթանանք այս երկու գործիքներին։ Մենք ներկապայում տեսնում ենք, որ այս երկու գործիքները ակտիվ չեն, դրա համար մենք նկարենք որևէ օբյեկտ, օրինակի համար կուբ։ Կուբը նկարելուց հետո մենք կարող ենք նշել կուբի որևէ երես, օրինակի համար նշում ենք այս շերտը։ Նշելուց հետո տեսնում ենք, որ գործիքները ակտիվանում են։ Ակտիվանած հետո, ինչ է կատարում այս գործիքը։ Utility to apply a thickness։ Մեր օբյեկտին հաստություն է տալիս, այսինքն այս շերտից, որը որ նշված է, անցք է բացվում, ոչ լրիվ անցք, փորձենք տեսնենք ինչ է տեղի ունենում։ Սեղմելով մենք տեսնում ենք, որ կուբը դարավ արգղ, բայց արդեն մեր կուբը պատերը հաստություն ունեն։ Այդ հաստությունը ներգապային մեր միլիմետր է, ձախ կողմում ցույց է տալիս, թե ինչքան է այդ հաստությունը, այստեղից մենք կարող նշել, որ դինի օրինակ 2 միլիմետր, այս պատի հաստությունը լինում է 2 միլիմետր։ Այստեղ կա արկ, ինտերսեքշն և թանգենտ բաժինները, օրինակի համար նշելով ինտերսեքշն, մենք տեսնում ենք, որ այս կուբի կլորավուն հատվածը կորճում է, իսկ եթե արկ է նշված, ապա տեսնում ենք, որ ամբողջությամբ այդ մասը կլորավուն է լինում։ Այսքան այդ բաժնից, օքեյ, իսկ հիմա այս բաժինը թե ինչ է անում, ստեղծելով որևէ կուբ, նշում ենք մեր կուբը, և սեղմում ենք հետևյալ գործիքին, այստեղ կա երկու ծրակ, 2T և 3, մենք նշում ենք 3T, մենք տեսնում ենք, որ մեր կուբը բոլոր կողմերից 1 մմ չափով, այս չափով մեծանում, օրինակ այստեղ տանք 3 մմ, 3 մմ չափով սկզբնական դիրքից մեծանում է, և այստեղից կարող ենք նշել, որ ինտերսեքշն, որպեսզի կլորավուն չլինեն այդ մասերը, մեծացման չափսը, օքեյ, սեղմելով հաստատվում է մեր կուբը։ Այսքանը այդ բաժնի մասին։ Ծանոթանանք ֆիլետ և չամֆեր գործիքներին։ Դրա համար նկարենք որևէ կուբ, նշենք կուբը, նախ տեսնենք ինչքան է դրա չափսերը, 10, 10, 10, բոլոր կողմերով 10 է, հիմա նշում ենք օրինակի համար ֆիլետ գործիքը, սեղմելով ֆիլետ գործիքը բացվում է մենյու, այստեղ ցույց է տալիս մեր կուբի եզրերը, նշելով օրինակի համար այս եզրը, մենք տեսնում ենք, որ ձախ կողմում նշվում է հետևյալ եզրը, կամ այստեղից կարող ենք նշել մեզ համապատասխան որևէ եզր, որոնք որ մենք ենք ցանկանում, և այլն, եզրերը կարող ենք նշել նաև ընտանուր շերտը նշելով, ինչպես կարող ենք այստեղից նշել Select Faces բաժինը
Եվ այստեղից նշելով սա, ամբողջ այդ եզրերը նշվում են, որը որ անհրաժեշտ չէ, մենք կարող ենք այստեղից հեռացնել այդ նշված մասերը։ Հիմա կուբը նշում ենք եդեգալ գործիքը, նշում ենք երես բաժինը, և նշելով որևէ երես, այստեղից մենք կարող ենք նշել, թե ինչ չափով պետք է կլորանա, և սեղմում ենք օքեյ։ Մենք տեսնում ենք, որ մեր կուբը 1 մմ չափսով կլորացել է, այդ 1 մմ-ը վերաբերում է, եթե ընդհանուր կուբի բարձրությունը 10 մմ է, այս չափսը 1 մմ է։ Հաջորդը, եթե սխալ ենք արել, 1 մմ չենք ցանկանում, օրինակ մենք ցանկանում ենք 2 մմ, 2 անգամ սեղմում ենք վրեն, և այստեղից փոխում ենք այդ չափսը, դարձնելով օրինակ 2-ը։ Okay, սեղմելով մենք տեսնում ենք, որ փոփոխությունը տեղի է ունենում։ Ամենաշատ թիվը ներգապային, մենք այդ թիվը կարող ենք տալ, կեսը վերցնենք այստեղից հաշված մինչև այս մասը, եթե ընդհանուր չափսը 10 է, կեսը 5 է կլինի։ Պետք է կարողանայինք 5 տալ, բայց 5-ի դեպքում այն չի կարող նկարել, մենք կարող ենք այդ թիվը օրինակի համար փոխանցենք 5, տեսնենք ինչ է տեղի ունենում, սեղմելով օքեյ, մենք տեսնում ենք, որ խնդիրը առաջանում, ծրագիրը չի կարողանում նկարել, և այսպիսի կարմիր նշան է հայտնվում, դրա համար փոխում ենք այդ թիվը, 5 չենք տալիս, 4.9 ենք տալիս, և տեսնում ենք, թե ինչպես է նկարվում մեր օբյեկտը։ Սա ֆիլետ գործիքից, հիմա ծանոթանանք չամֆեր գործիքին, ճնջում ենք ֆիլետ օբյեկտը, մեր կուբը կարող ենք չնշել, նշում ենք այստեղից չամֆեր գործիքը, նույնպես բացվում է այս դաշտը, նշում ենք մեզ համապատասխան որ կողերն ենք ուզում, որպեսզի փոփոխություն տեղի ունենա, նշում ենք չափսը, թե ինչ չափով ենք ուզում, որ այն հարթ դառնա, և սեղմում ենք օքեյ։ Մենք տեսնում ենք, որ այդ մեր նշված կողքերը այդ չափսով փոխվել են, օրինակի համար նշում ենք, ճնջենք մեր ստեղծված չամֆեր օբյեկտը, նշում ենք կուբը, նշում ենք չամֆերը, նշենք որևէ երես, օրինակի համար այս երեսը, նշվեցին բոլոր կողերը, չափսը տալիս ենք օրինակի համար 2 մմ, և սեղմում ենք օքեյ։ Օքեյ սեղմելուց հետո մենք տեսնում ենք, թե ինչպես է այդ կողքերը փոխում, ֆիլետի դեպքում կլորավուն է լինում, իսկ չամֆերի դեպքում հարթ։ Այսքան այս 2 բաժնից։Հիմա ծանոթանանք հետևյալ 3 գործիքներին, Extrude, Rotation և Mirror, դրա համար, որպեսզի կարողանանք հասկանալ, ստեղծենք 2 հատ ուրվագծային օբյեկտներ, օրինակի համար մի հատ ստեղծենք շրջան, որի շարավիղ օրինակ 20 մմ է, Create, և մի հատ էլ ստեղծենք 270 աստիճան պատված շրջան, Create և Close, ունենք 2 օբյեկտ, տեղաշարժենք այս մի օբյեկտը X-երի առանցքով դեպի այս կողմ, 2 անգամ սեղմում ենք վերև, հայտնվում են այս առանցքները, և մեր օբյեկտը տեղաշարժում ենք, օքեյ, ունենք 2 հատ օբյեկտ, հիմա ինչ կարող ենք անել, օրինակ Extrude գործիքը օգտագործելով ինչ կարող ենք անել, ինչպես կարող ենք բարձրացնել այս օբյեկտը և ստանալ Pin Marking կամ մագերևույթ։ Սկզբից նշենք շրջանը, գործողությունները կատարենք շրջանի հետ, նշելով շրջանը, սեղմում ենք Extrude բաժինը, մեզ համար բացվում է ցանկ, որտեղ ցույց են տալիս, թե ինչքան ենք ուզում, որպեսզի բարձրանա այս օբյեկտը, օրինակի համար ես այստեղ կերում եմ 20 մմ, թող այս շրջանագիծը բարձրանա դեպի Z, այստեղ նշված է Z առանցքները 1, այսինքն Z-ով դեպի վերև, Apply տալուց հետո մենք տեսնում ենք, որ մեր օբյեկտը բարձրացավ դեպի վերև, և ստացվավ Pin Marking, թագենք, ճնջենք ստացված Pin Marking-ը, մեր շրջանը նորից հայտնվի, նորից նշում ենք մեր շրջանը, նորից Extrude, եթե նույն գործողությունը կատարենք, և այս Create Solid-ը նշված չլինի, ապա մեր պատկերը Pin Marking չի լինի, միայն մագերևույթ կլինի, հաստատենք, տեսնենք, ահա, մեր ստացված մարմինը միայն մագերույթ է, այսինքն այն հաստություն չունի։ Հաջորդ կայլը, նշելով շրջանը, այդ շրջանը մենք կարող ենք նաև սիմետրիկ ձևով բարձրացնել, այսինքն
Եթե տվել ենք, որ 10 մմ պետք է բարձրանա, այստեղ սիմետրիկ է նշելով, ապա այն կբարձրանա 5 մմ դեպի վերև, 5 մմ դեպի ներքև։ Օրինակի համար փորձենք 10 մմ-ը տանք և ստեղծենք օբյեկտը։ Like, loss. Այստեղից մենք տեսնում ենք, որ մեր օբյեկտը մի մասը դեպի 5 մմ դեպի վերև է, 5 մմ դեպի ներքև է։ Հաջորդ կայլը, նշելով մեր շրջան օբյեկտը, extrude կորձիկը, մենք այս օբյեկտը կարող ենք այլ առանցքով բարձրացնել, այս օբյեկտը, օրինակ x-երի առանցքով պտտենք այս օբյեկտը, նշում ենք սա, և x-երի առանցքով եթե պտտենք, ուրեմն պետք է կարմիր նշանով պտտենք, 90 աշյան պտտվեց օբյեկտը, 90 աշյան պտտվելուց հետո, հիմա, մեզ անհրաժեշտ է, որպեսզի այդ օբյեկտը բարձրացնենք y-ներով, և որպեսզի արդեն ծրագիրը ավտոմատ է հասկանում, որ ինքը կարող է բարձրացնել այդ շրջանագիծը y-ներով, չի կարողանում բարձրացնել z-ով, որովհետև հարթություն կստացվի, չի կարողանա նկարել, և ինքը ավտոմատ հասկացել է, որ y-ներով կարող է տեղաշարժել այդ օբյեկտը, այստեղից մենք կարող ենք ասել, օրինակ, y-ներով 10 կամ 15, ինչ չափ ուզում ենք տալ, այդ չափսին համապատասխան մենք կարող ենք գործողությունը տեսնել, թե ինչ ձևի է աճը լինում, 20 կամ մինուս 20, հակառակ կողմով նաև բարձրանալ կամ սիմետրիկ կարող ենք նշել և 40 նշելով օբյեկտը բարձրանալ և այլը, հաջորդը, իսկ ինչ է տեղի ունենում, երբ օբյեկտը փակ չէ, օրինակ շրջանի դեպքում շրջանը ամբողջությամբ շրջանագիծը փակ է, իսկ եթե որ շրջանագիծը փակ չէ, այսինքն այս օբյեկտն է, հիմա ինչ է տեղի ունենում, մենք կարող ենք այս շրջանից ստանալ մակ երևույթ, մակ երևույթ ստանալու համար նշում ենք, որ առանցքով պետք է բարձրանա, ինչ կան սիմետրիկ կամ ոչ սիմետրիկ, և apply անելով մենք տեսնում ենք, որ այդ մակ երևույթը ստացվում է, բայց մենք չենք կարող ստանալ pin margin, որովհետև օբյեկտը փակ չէ, այսինքն այս ամբողջությամբ փակ չէ, տեսնենք ինչ խնդիր է առաջանում pin margin ստանալու դեպքում, սեղմելով այստեղ նշում ենք ստեղծել pin margin կորձիկը և okay հաստատելով տեսնում ենք, որ խնդիր է առաջանում, այստեղ ծրագրի վրա ցույց է տալիս այս կարմիր նշանը և մեզ հուշում է տալիս while is not closed, այսինքն գիծը փակված չէ, փակ գիծ չէ, այսքանը այս extrude բաժնից, հաջորդը պտտել բաժինը, որպեսզի հասկանանք ինչպես օգտվել այս պտտել բաժնից, ստեղծենք որևէ հարթություն, դրա համար նշում ենք այս բաժինը և որևէ հարթություն, օրինակ 100-ը 10-ի վրա 20-ի վրա որևէ հարթություն, հարթությունը ստեղծեցինք, ակենք հարթությունը պտտելը, այս հարթությունը մենք կարող ենք պտտել x-երի առանցքի շուրջ, y-երի առանցքի շուրջ և z-երի առանցքի շուրջ, փորձենք տեսնենք ինչ է լինում յուրաքանչյուր առանցքի շուրջ պտտելուց, օրինակ x-երի առանցքի շուրջ պտտենք այս պատկերը, նշում ենք պատկերը, նշում ենք revolve կորզիկը և այստեղ բացվում է մենյու, այստեղ նշված է, թե որ օբյեկտն ենք ցանկանում պտտել, այստեղ նշված է, թե քանի աշյան ենք ցանկանում այս օբյեկտը պտտել, օրինակի համար ես ուզում եմ այս օբյեկտը լավ 360 աշյան պտտենք, պետք է նշենք, թե որ առանցքով ենք ցանկանում պտտել, ես ցանկանում եմ, որպեսզի այս օբյեկտը պտտվի x-երի առանցքով, դրա համար նշում եմ այստեղից x-երը և 1, այսինքն ցանկանում եմ x-երով պտտվի, սեղմում եմ OK, և մեր օբյեկտը x-երի առանցքի շուրջ պտտվում է, հաջորդը, մենք կարող ենք այս օբյեկտը պտտել y-ների առանցքի շուրջ, նշելով օբյեկտը, նշում ենք այստեղից y-ների առանցքի շուրջ, և ուզում ենք, որպեսզի կիսա պտտվի, օրինակ պտտվի 270 աշյանի չափով, օքեյ տալիս ենք, տեսնում ենք, որ մեր օբյեկտը y-ների առանցքի շուրջ է պտտվում, և հիմա z-երի առանցքի շուրջ, քանի որ օբյեկտը այսպես պտտվելով z-երի առանցքի շուրջ, այն չի կարողանա pin margin նկարել, դրա համար մենք շատ քիչ կպտտենք, որպեսզի տեսնենք ինչպես է պտտվում z-ի շուրջ, նշելով z առանցքը մենք օբյեկտը կպտտենք, օրինակի համար 10 աշյան,
Որպեսզի պարզ լինի, թե ինչ է տեղի ունենում։ Ահա, 10 աշյան օբյեկտը կդրվելուց մենք տեսնենք, որ այն հարթության վրա է, իմ մարմին չի կարողանում ստանալ։ Սա կդրվելու գործիքը և այս mirror գործիքին ծանոթանանք։ Mirror գործիքը դա հայելին է, օբյեկտը հայելային ձևով կրկնօրինակել է, այսինքն բերեք ստեղծենք մի հատ օբյեկտ, օրինակ ունենք կուբ, որի չափսերը 100 մմ-ը 50 մմ-ի վրա է, բարձրությունը 10. Ունենք այս կուբը, փորձենք կրկնօրինակելը, սեղմելով կուբ օբյեկտը նշելով, սեղմելով mirror գործիքին, մեր մոտ հայտնվում է բաժին, այստեղից կարող ենք նշել, թե որ առանցքի շուրջ ենք ցանկանում օբյեկտը կրկնօրինակել։ Այստեղ կա X, Y, X, Z և Y, Z։ Օրինակի համար, այս օբյեկտը ներկապային նկարված է X, Y հարթության վրա, ես փորձեմ հենց այս օբյեկտը Y, Z առանցքով հակադարձ պատկերել։ Տեսնենք ինչ է տեղի ունենում, Y, Z, այսինքն Y և Z և Y, այս հարթությամբ հակադարձ պատկերել։ Օքեյ, սեղմելով մենք տեսնում ենք, որ մեր օբյեկտը կդրվեց այս կողմից այն կողմ, կրկնօրինակվեց, այսինքն ճնջենք ստացված օբյեկտը, մենք կարող ենք այդ օբյեկտ կրկնօրինակել նաև XY հարթությամբ, ինչպես նշում ենք, թողնելով այստեղ XY և OK սեղմելով, մենք տեսնում ենք, որ հենց նույն օբյեկտը ինքն իր վերենք կրկնօրինակվում է։ Հաջորդը, առանցքը հոխում ենք նշելով X, Z հարթությունը, այսինքն X, Z հարթությունը, հիմա այս օբյեկտը կտեղափոխվի այս կողմում, օքեյ սեղմելով, մենք տեսնում ենք այդ փոփոխությունը։ Օբյեկտը կրկնօրինակվելուց մենք կարող ենք նշել, թե ինչ հեռավորությամբ վրա կրկնօրինակվի չափսերը, այսինքն նշելով օբյեկտը, նշելով կրկնօրինակել, օրինակ նորից բերեք X, Z առանցքով կրկնօրինակելու դեպքում, մենք կարող ենք ասել, որ այս օբյեկտը Y-ներով ենթադրենք կրկնօրինակելուց, 10 միավոր հեռու գտնվի, կրկնօրինակվելու դեպքում 10 միավոր օբյեկտը հեռու է գնում, նոր կրկնօրինակվում է, այս չափսերը մենք կարող ենք փոփոխել։ Այս կանը այս 3 բաժիններից։Ծանոթանանք loft գործիքին, ինչպես կարող ենք այն օգտագործել։ Եկեք ստեղծենք մի քանի հատ բազմանգյուններ, օրինակ մի բազմանգյունը թող լինի շարաբիվը 20 մմ վեց անգունանի, մյուս բազմանգյունը թող լինի օրինակ 40 մմ, և մի հատ էլ նկարենք, և մի հատ էլ նկարենք օրինակի համար շրջան, շրջանագիծ, այսինքն օրինակ շրջանագիծ, որի շարաբերը 10 է, ու գրեթ, ունենք 3 հատ օբյեկտներ նույն հարթության վրա, երկրորդ օբյեկտը բարձրացնենք վերև, դրա համար նշում ենք այն placement բաժնից, position և z-ով այն տեղաշարժում ենք վերև, օրինակի համար 50 միավոր, բարձրացնենք նաև շրջանագիծը, օրինակ 70 միավոր, ահա, մեր պատկերները որպեսզի ամբողջությամբ Երևան դաշտում, սեղմում ենք այս խոշորացույց գործիքին։ Հիմա, այս անհրաժեշտ է որպեսզի այս պատկերներից ստացվի պինդ մարմին կամ մակերևույթ, մեկը մյուսին միացնելու, դրա համար ինչ ենք անում, նշելով որևէ օբյեկտ չենք նշում, նշելով loft գործիքը, այստեղ բացվում է ցանկ, մենք պետք է նշենք, թե որը օբյեկտը մենք ուզում որին միացնել, այսինքն առաջի օբյեկտը նշում ենք, սա նշվեց ներքևի օբյեկտը, տեղափոխում ենք աջ կողմ, հաջորդը նշում ենք, թե որ օբյեկտի միանա, օրինակ պետք է միանա մյուս բազմանգյունին, տեղափոխում ենք աջ կողմ, իսկ հետո այդ բազմանգյունին պետք է միանա այս շրջանը, տեղափոխում ենք այդ կողմ,
Եվ այստեղից կարող ենք նշել. Ստեղծել պին մարմին, ստեղծել մագ երևույթ, ստեղծել փակ մարմին։ Օրինակի համար ստեղծել պին մարմին, նշենք կորզիկը և փոքր տալով տեսնենք ինչ է տեղի ունենում։ Ահա, հիմա տեսնում ենք, որ վեցանգյուն բազմանգյունը միացավ ավելի մեծ վեցանգյուն բազմանգյա, այնուհետև այդ վեցանգյուն բազմանգյունը միացավ շրջանա գծին։ Եվ ստացվեց պին մարմին։ Մենք կարող ենք նաև գործողությունը փոփոխությունների ենթարկել։ Մենք ստեղծել ենք պին մարմին, կարող ենք նաև պին մարմին ստեղծել, օրինակի համար պին մարմինը նշելով ֆոս և վերևից թարմացնելով այն։ Հիմա ստեղծված մարմինը պին մարմին չէ, այլ մեջը դատարկ ինչ-որ մարմին է։ Մենք կարող ենք այսպես նայել այս օբյեկտին, ուշադրություն դարձնենք, տեսնում ենք, որ այդ մակերևույթը ստացվել է մի շրջանագից, օրինակ բազմանգյանը միացվել է կլորավուն գծիկներով, որովհետև այդ կլորավուն գծիկները սուր գծիկներ, ուղիղ գծիկներով միանա, դրա համար այստեղ կա ռուլետ գործիքը, որը նշելով true նշելով, մենք կտեսնենք, որ այդ ամեն ինչը կլորավուն չի լինում, ուղիղ է լինում այդ միացման մասերը։ Եվ վերջում կա փակ մարմին, այս փակ մարմինը նշելուց true նշելուց օբյեկտի սկիզբն ու վերջը միանում են իրար և այդ մարմինը դառնում է փակ մարմին, ինչ որ ձևով միանում են իրար և ստացվում է հետևյալ մարմինը։ Այս կանը լոֆթ գործիքից։ Հիմա ծանոթանանք, թե ինչ բան է սլիփ գործիքը։ Ճնջենք այս բոլոր օբյեկտները, նկարենք որևէ, օրինակի համար, հարթություն, create, հարթությունը նկարելուց հետո, օրինակի համար նկարենք մի հատ, բերեք նախ ցույց տանք կոորդինատային ավանսները, tools, toggle axis, cross, մեր հարթությունը նկարվել է x, y տարածության վրա, հարթության վրա, նկարենք մի հատ որևէ գիծ, որը պետք է հանդիսանա ուղին մեզ հետագայում օգտագործվելու համար, օրինակի համար այդ գիծը թող լինի սովորական գիծ, որի սկզբնակերը կլինի 000, իսկ վերջնակերը, օրինակ այդ գիծը մենք Z-ով բարձրացնենք 100 միրավոր, իսկ X-ով ու Y-ով օրինակի համար 0 տոնենք և տեսնենք ինչ է տեղի ունենում, great, ահա, մենք գիծը ունենք։ Հիմա մեզ անհրաժեշտ է որպեսզի այս հարթությունը այս գծի ուղղությամբ տեղաշարժվի և ամբողջ ճանապարհին նկարվի այսպիսի հարթություններ, այսինքն ստացվի պին մարմին, հետագայում մենք գիծը կլորավուն կնկարենք, կտեսնենք, թե ինչ է տեղի ունենում փարթ դիզայն բաժնից, բայց ներկայապահին պատկերացնենք, ինչպես է աշխատում այս սրի գործիքը։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի այս հարթությունը այս գծի ուղղությամբ նկարվի, դրա համար ընտրում ենք սվիպ գործիքը, սվիպ գործիքից հետո նշում ենք, թե որ հարթությունն է պետք որպեսզի նկարվի, նշելուց հետո սեղմում ենք, որ անցնի աջ կողմ, հաջորդը նշում ենք, թե որ գծով պետք է անցնի, սվիպ փաթ, այսինքն ինչ ճանապարհով պետք է անցնի, նշելով դա նշում ենք մեր գիծը, այնուհետև հաստատում ենք, որ գիծը նշված է, այդ ընթացքում ուզում ենք, որպեսզի օբյեկտը դառնա պին մարմին, եթե այս գործիքը create solid-ը նշենք, ապա այսպիսի պին մարմին կստացվի, մեր հարթությունը ամբողջ գծի երկայնքով անցավ, իսկ հիմա ստացված օբյեկտը, եթե օրինակ չենք ուզում պին մարմին ստացվել, այս solid-ը դարձնում ենք false և տեսնում ենք, որ մագ երևույթն է ստացվում մեր օբյեկտի այդ ճանապարհով անցած մագ երևույթը։ Այսքան այս լոֆթ և սվիպ գործիքներից։Հիմա ծանոթանանք հետևյալ բաժնին, ինչ է այն իրենից ներկայացնում, օրինակի համար, այստեղ կա եզջեր from wires, wire from եզջերից, face from vertex, տեսնենք, թե ինչ կարելի անել սրանց հետ, դրա համար, օրինակի համար ստեղծենք գիծ, կամ ստեղծենք որևէ բազմանգյուն, բազմանգյան օրինակով դիտարկենք այդ ամեն ինչը, ինչը հնարավոր է,
ստեղծեցինք բազմանկյուն, իրենք ստեղծեցինք մի հատ բազմանկյուն, ունենք երկու հատ բազմանկյուն, այս մի բազմանկյունը բարձրացնենք մի քիչ վերև z առանց կողով, z առանց կողով այս մի բազմանկյունը տեղաշարժենք դեպի վերև, հիմա մեր օբյեկտները ծանոթանանք, թե ինչ են իրենից ներկայացնում այս բաժնի ենթաբաժինները. Այստեղ կա ESG from vertex. ESG նշանակում է կողը, եզրը, իսկ vertex-ը գագաթները. Այսինքն ստանալ գիծ գագաթներից. Ինչպես այն կարող է ստանալ, ինչպես կարող ենք ստանալ, օրինակի համար ESG from vertex, մեզ անհրաժեշտ է նշել գագաթները. Երբ մոդիկ ենք վերում, տեսեք գիծը չենք կարողանում նշել, բայց երբ գագաթներին ենք տանիս մոդեցնում, մեզ թույլ է տալիս, որպեսզի նշենք. Նշում ենք առաջի կակատը, նշում ենք օրինակի համար որևէ մեկ այլ կակատ, օրինակի համար այստեղ մոտիկացնում ենք եւ նշում ենք control կնոպկին սեղմած երկրորդ կակատը, մենք հիմա ունենք երկու հատ կակատ նշված, հիմա որ create տանք, ստեղծվում է մի հատ գիծ, եւ այդ գիծը առանձին այստեղ ցույց է տալիս, եթե մենք թաքցնենք մեր օբյեկտները, մենք կտեսնենք այդ գիծը. Հաջորդը, չնջենք այդ ստեղծված գիծը, նորից նշում ենք հետևյալ բաժինը, wire from ESG բաժին նշելուց հետո, օրինակ նշում ենք մենք այս կողը, այս կողը, այս կողը եւ այս կողը նշելով, հիմա եթե սեղմենք create կնոպկեն, ապա մեր նշված կողերին համապատասխան գիծ է ստեղծվում. Այդ գիծը նաև այստեղ երևում է, wire առանձին, wire բաժնով. Հաջորդը, face from vertex, սա նշանակում է ստեղծել երես մագերևույթ կակատներից, օրինակի համար մենք կարող ենք նշել մի քանի ամենաքիչ կակատների քանակը պետք է լինի 3 հատ, որովհետեւ մագերևույթը կարողանանք ստանալ, օրինակ նշում ենք առաջի կակատը, control-ը սեղմած նշում ենք երկրորդ կակատը, սեղմում ենք երրորդ կակատը, սեղմում ենք չորրորդ կակատը, այնուհետև նշում ենք պլաներ գործիքը եւ սեղմում ենք create, ապա ստեղծվում է մագերևույթը. Հաջորդը, face from ESG, սա նշանակում է, որ ստանալ մագերևույթ եզրերից, դրա համար ենք սա նշում ենք, նորից բացում ենք հետևյալ բաժինը, face from ESG, նշենք որևէ կողեր, օրինակի համար ես ուզում եմ նշել այս բազմանկյան կողքերը, պետք է պատկերը նշված եզրերը լինեն փակ մարմին, այսինքն եթե ես նշեցի բազմանկյան բոլոր կողմերը եւ սեղմելով planner եւ create, ապա ստացվում է մագերևույթ, հարթություն. Հիմա ծանոթանանք հետեւյալ երկու գործիքին, shell from faces եւ solid from shell, ու դրանց տարբերությանը, դրա համար նախ ճնջենք այս մեր ստեղծված նախկին օբյեկտները, ստեղծենք մի հատ ուղղանկյունանիստ, այս ուղղանկյունանիստից ստանանք shell օբյեկտը, shell օբյեկտը իրենից նշանակում է պայծյան, դրա համար նշելով սա նշում ենք shell from faces, մեզ անհրաժեշտ է, որպեսզի կարողանանք նշենք այս կուբիկի բոլոր երեսները, որպեսզի պայծյան ստանանք. Եթե նշում ենք միայն, օրինակ, 3 երեսը նշեմ եւ create անենք, տեսնենք, որ այդ կուբը փակցնեմ, մենք տեսնենք, թե ինչ է ստացվել, այդ երեսին համապատասխան այս 3 կողքերն են ստացվել, բայց մեզ անհրաժեշտ է, որպեսզի ամբողջ կուբը պայծյանի մեջ լինի, դրա համար նորից նշում ենք այս բաժինը, այստեղ կա shell from faces, եւ այս բաժնից նշում ենք all faces, այսինքն նշանակում է բոլոր երեսները նշվի, հիմա արդեն բոլոր երեսները կուբի նշված են, եթե բացենք մենք այդ ամեն ինչը կտեսնենք, create ենք անում եւ հագում ենք, հիմա արդեն ստեղծվել է shell օբյեկտը, այսինքն պայծյանը, որը եթե մենք կուբը թաքցնենք, նա նույնպես այս shell օբյեկտը երևում է, բայց իր մեջ դադարել է, որովհետեւ մենք կարողանանք համոզվենք, որ այս
չէլ օբյեկտի մեջ դադարգ է, այսինքն այն միայն պայծյան է, դրա համար մենք հիմա կփորձենք կիսել այս օբյեկտը որևէ հարթությունով եւ տեսնենք մեջը ինչ կա։ Դրա համար ստեղծենք որևէ հարթություն։ Հարթությունը ստեղծվում է հետեւյալ տեղից, օրինակի համար ստեղծենք 20-ը, 20-ի վրա հարթություն create։ Այս հարթությունը, ստեղծված հարթությունը դիրքավորենք այս shell օբյեկտի մեջտեղի հատվածում, այսինքն երկու անգամ սեղմելով հարթության վրա մենք կարող ենք նրան բարձրացնել z-երով, տեղաշարժել x-երով եւ տեղաշարժել y-երով։ Դիտարկենք վերևից օբյեկտը, ահա, մոտավորապես լավ է։ Եվ հիմա օքեյ սեղմելով այս հարթությունը գտնվում է այս պայծյանի մոտավորապես մեջտեղում։ Հիմա մենք ուզում ենք որպեսզի պայծյանը կիսենք այս հարթությունով, դրա համար նշում ենք այդ պայծյանը shell օբյեկտը, հաջորդը նշում ենք թե ինչով ենք ուզում կտրել, այսինքն մեր հարթությունով ուզում ենք կտրել, այնուհետև սեղմում ենք հետևյալ գործիքից սլակին, այստեղ կա slice part, այսինքն կտրել մասերի, սեղմում ենք այս գործիքը եւ հիմա մեր օբյեկտը կտրվել է երկու մասի, որպեսզի մենք կարողանանք տեսնել այդ օբյեկտները, կտրված երկու հատ առանձին օբյեկտներ են առաջացել։ Օրինակ, տեղաշարժենք այս օբյեկտը դեպի ներքև, որպեսզի տեսնենք մեջը ինչ կա։ Երկու անգամ սեղմում ենք վրեն, մի քիչ ներքև ենք իջեցնում եւ հաստատում ենք։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ օբյեկտի ներսը դադարգ է, այսինքն ինքը միայն պայծյան է, իսկ մեզ անհրաժեշտ էր, որպեսզի այստեղ լիք կլիներ, այս ֆին մարմին լիներ, դրա համար հետ բերենք մեր սկզբնական վիճակին, ջնջենք, այսինքն ստեղծված օբյեկտը, ահա, թողնենք միայն shell օբյեկտը, ցածնենք նաև հարթությունը, որովհետև այն հիմա մեզ պետք է գալու մի քիչ հետո, shell օբյեկտից, այսինքն պայծյանից, ստանանք ֆին մարմին, դրա համար նշում ենք նորից այս գործիքը, այստեղ նշում ենք հետևյալ բաժինը solid from shell, այսինքն ֆին մարմին shell օբյեկտից, եւ նշում ենք թե որ օբյեկտի պետք է ստանանք ֆին մարմին, նշում ենք այս օբյեկտի որևէ կողմ կապչունի եւ create close, ահա, մեր solid մարմինը, սա արդեն ֆին մարմին է, ստացվել է, թացնենք մեր shell օբյեկտը, shell օբյեկտը թացնելուց հետո մենք տեսնում ենք մեր ֆին մարմինը, հիմա նորից կիսենք երկու մասի այս ֆին մարմինը, այսինքն մեր հարթությունը բացենք, նշենք, որ այս ֆին մարմինը ուզում ենք այս հարթությունով կիսել, դրա համար նորից սեղմում ենք այդ slice part գործիքին, հարթությունը կիսեց օբյեկտը, տեսնենք այդ օբյեկտները առանձին-առանձին կիսված են եւ տեղաշարժենք որևէ մեկ, օրինակ սա, տեղաշարժենք մի քիչ դեպի այն կողմ, օքեյ, հիմա տեսնում ենք, որ այդ օբյեկտը արդեն ֆին մարմինի մեջ դադարք չէ, այս արդեն պայծյան չէ, ինքը ֆին մարմին է։ Ծանոթանանք նաև հետևյալ գործիքին, այս գործիքին ծանոթանալու համար նախ ստեղծենք երկու հատ գիծ, երկու հատ գիծ ստեղծենք, օրինակ մեկը թող լինի 000 և x-ը լինի 100 00 create, և երկրորդ գիծը նկարենք x-երով, y-ներով սկզբնակերպը թող լինի օրինակի համար 20 00, իսկ այստեղ x-երով երկացի երկացում լինի 100, բայց ինդեկներով նույնպես 20 և 0, create, երկու հատ զուգահեռ գիծ նկարեցինք, հիմա հենց անհրաժեշտ է, որպեսզի այս գծերի միջև ստեղծվի հարթություն, դրա համար մենք կարող ենք նշել որ առաջի գիծը, երկրորդ գիծը, և սեղմելով այս կնոպկեն այդ երկու գծերի արանքով ստեղծվում է հարթություն, այս պատկերով կարող ենք բարդ օբյեկտների համար մակերևույթներ ստեղծել հետագայում, այսքան է։
Հիմա ծանոթանանք հետևյալ երկու գործիքներին, մեկը section of two ships և cross section. Նախ նկարենք որևէ օբյեկտ, օրինակի համար նկարենք կուբ, ուղղանկյունանիստ. Եթե մեզ անհրաժեշտ է, որպեսզի այս ուղղանկյունանիստը բաժանենք մասերի և ստանանք այդ բաժանված մասերի եզրակը ձերը, դա տեղի կունենա հետևյալ կերպ, նշում ենք կուբը, ակտիվանում է հետևյալ գործիքը, ակտիվացման ժամանակ սեղմում ենք այս գործիքին, բացվում է հետևյալ բաժինը, այստեղ մենք կարող ենք ընտրել, թե այս կուբը որ հարթությամբ հադումը վերցնենք, օրինակի համար XY, XZ, թե YZ հարթությունում, դիտարկենք XY հարթությունում, ուզում ենք, որպեսզի այս հադման եզրագիծը ստանանք, սեղմում ենք OK, և հիմա կուբը եթե թաքցնենք, մենք կտեսնենք այդ օբյեկտի հադման եզրագիծը, հիմա փորձենք դիտարկել մյուս պարամետրերը, ճնջենք այս հադումը, ցույց տանք մեր կուբը, բացատ կնով կեն սեղմելու օգնությամբ, հիմա նշենք կուբը և սեղմենք հետևյալ cross section գործիքին, ընտրենք XY հարթությունը և տեսնում ենք այստեղ կա 5 մմ բարձրություն, այս բարձրությունը ավտոմատ ստացվում է, քանի որ մեր կուբի բարձրությունը 10 մմ է, ապա այդ բարձրությունը ավտոմատ ստացվում է կեսը, մենք կարող ենք այն փոփոխել, այս 5 մմ-ը, եթե մենք փոփոխենք, օրինակի համար 2, 1 կամ վերևի մասից, ինչ չափ որ ուզում ենք կարող ենք դնել, թողնենք 5 մմ բարձրությունը, 5 մմ-ից հետո բարձրության վրա քանի հատ ենք ուզում, որպեսզի մասերի բաժանվի, դրա համար նշում ենք այս section բաժինը, section բաժինը նշելուց հետո այստեղ տրված է 1, մենք այս թիվը փոխում ենք, օրինակ ուզում ենք, որ բաժանվի 2 մասի, կամ 3 մասի, կամ 4 մասի, ուշադրություն դարձնենք այս distance հեռավորությունն է նշանակում, գիծը գծից ինչ հեռավորության վրա լինի, ավտոմատ փոխվում է, երբ մենք փոխում ենք այս քանակը բաժանարարների, օրինակ 2-ի դեպքում ստացվում է 2.5, քանի որ այս մեջտեղից մինչև վերևի մասը 5 մմ է բարձրությունը, կեսը լինում է 2.5, շատացնենք այս քանակը, համապատասխանաբար փոխվում է այդ թիվը, եթե ուզում ենք որպեսի 2 կողմից, այսինքն գծի և վերևի և տակի մասից տեղի ունենա բաժանումները, ապա սեղմում ենք on both sides կնոպքին, և բաժանումը տեղի ունենում հետևյալ կերպ, մենք նշել ենք 4-ը գիծ, 4-ը գիծը յուրականչուր գիծը գծից հեռավորությունը պետք է լինի 2.5 մմ, մենք կարող ենք այս 2.5 մմ չափսը փոխենք, օրինակի համար ինձ անհրաժեշտ է, որպեսզի 4-ը գիծ լինի, բայց 1 մմ իրարից հեռավորությունը լինի գիծը գծից, և սեղմելով OK, թաքցնենք կուբը, մենք տեսնում ենք այդ 4 հատման գծերը արկա են, հիմա ծանոթանանք մյուս բաժնին, ճնջենք այս կուբը բոլոր օբյեկտները, նկարենք որևէ կուբ, որևէ գունդ, ունենք հետևյալ օբյեկտները, ուշադրություն դարձնենք, որ այս գործիքը ակտիվ չէ, նշում ենք օրինակի համար կուբը, տեսնում ենք, որ նույնպես ակտիվ չէ, նշում ենք 2 օբյեկտ, այս 2 օբյեկտի մեզ անհրաժեշտ է այս եզրագիծը, 2 օբյեկտի հատման եզրագիծը, դրա համար նշում ենք 2 օբյեկտները և սեղմում ենք հետևյալ գործիքին, մեզ համար ստացվում է մի հատ section object, որը այդ 2 օբյեկտների եզրագիծն է, հետագայում մենք կարող ենք այս ստացված օբյեկտից հարթություն ստանալ, օրինակի համար այս գիծը միացնենք այս գծին հետևյալ հարթություն գործիքով, և կտեսնենք թե ինչ է տեղի ունենում, այսքան այդ բաժինների համար։Հիմա ծանոթանանք հետևյալ գործիքին, դրա համար նախ ունենանք 2 հատ օբյեկտ, նկարենք որևէ օբյեկտ գլանատիպ,
որովհետեւ ինքը կարողանանք գրանատիպ նկարել օբյեկտը, առաջի օբյեկտը շարավերը տանք, օրինակի համար 10, բարձրությունը տանք 100, երկրորդ օբյեկտը շարավերը տանք ուտ, բարձրությունը տանք 100. Ահա, տեղավորենք մեր դաշտի մեջ, ունենք երկու հատ օբյեկտ, այս օբյեկտը հիմա առաջի օբյեկտից հանենք միջի օբյեկտը, հանում, ունենք գլան, այս գլանը կրկնօրինակենք, որպեսզի լինի երկու հատ, աջ կլիկ, կոպի, ես, աջ կլիկ, պաստ, ունենք երկու հատ գլան, փոփոխենք օբյեկտների շարավիղերը, օրինակի համար թող լինի շարավիղը 5, չափսն է 50, և երկրորդ օբյեկտին է թող լինի 4, շարավիղը 50, թացնենք այս առաջին օբյեկտը, մենք տեսնում ենք մեր փոքրիկ գելանը, հիմա նորից ցուցադրենք մեր առաջին գելանը, մեծը, փոքրիկ գելանը գնվում է այս օբյեկտի ներսի մասում, պտտենք այս օբյեկտը, աջ կլիկ, տրանսպորտ, պտտենք այս առանցքի շուրջ, օրինակի համար, բարձրացնենք վերև այս գելանը, հիմա տեսնում ենք, որ այն տեղադրված է այս խողովարգի վերևի հատվածում, մոտիկ ասնենք, որպեսզի ավելի պարզ տեսնենք, թե ինչ պետք է տեղի ունենա, աջ կլիկ, ռնեյն, անունը տնենք տեստ 1, երկրորդ օբյեկտի անունն է տեստ 2, հիմա նշելով առաջին օբյեկտը, նշելով երկրորդ օբյեկտը, սեղմում ենք հետևյալ գործիքին, connect objects, այսինքն միավոր է երկու օբյեկտներն իրար, connect objects, ահա, միավորելուց հետո տեսնում ենք, որ այս երկու օբյեկտները միավորվում են իրար, հիմքը հանդիսանում է առաջին նշված օբյեկտը, ճնջենք ստացված օբյեկտը, հիմա փորձենք մյուս բաժինը, նորից ճնջենք այս օբյեկտը, նշենք առաջին օբյեկտը, հետո երկրորդ օբյեկտը, այստեղից նշենք embed objects, սա միավորում է երկու օբյեկտները իրար այնպես, որ այստեղ մենք կարող ենք տեսնել, որ երկրորդ օբյեկտի մեջ անցք չի բացվել, այս պատը անցք չի բացվել օբյեկտի մեջ, իսկ հիմա հակառակ դեպքը, սկզբից նշում ենք երկրորդ օբյեկտը, հետո առաջին օբյեկտը, և նորից նույն գործողությունը, embed objects, հիմա տեսնում ենք, որ օբյեկտը միջի մասը անհետացել է, միայն մնացել է առաջին մասը, և վերջի տարբերակը կտրել բաժինն է, սկզբից նշենք առաջին օբյեկտը, հետո երկրորդ օբյեկտը, և այստեղից cut out for objects, տեսնում ենք, որ առաջին օբյեկտի վրան անցք է բացվում մեր երկրորդ օբյեկտի չափով, և հիմա հակառակը, սկզբից նշենք երկրորդ օբյեկտը, հետո առաջին օբյեկտը, և նորից cut out for objects, մնում է միայն մեր երկրորդ նշված օբյեկտը, առաջին օբյեկտի ձևով, դիտարկենք տարբեր կողմերից, այս կանը այս բաժնի համար,